Հայ հանրությունը սովորել որ ապրիլի 24-ին նախորեի լրահոսը հագեցած է ցեղասպանության տարելիցի հետ առնչվող քաղաքական խոսքով։ Ընդ որում այդ քաղաքական խոսքի զգալի մասը գալիս էր իշխանական շենքերից, սակայն արդեն 2 տարի է դա չկա։ Կարծես թե ազգային քաղաքականության հենասյուներից մեկը հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հետապնդումը, որնի դեպ ամրագրված է սահմանադրորեն, մղված է հետին պլան, կարդում ենք իրավունք թերթում։ Թերթը նշում է, եթե 2018-ին վերը հիշատակված իրողությունը հասկանալի էր, ապա այժմ դա հնարավոր չէ ոչ հասկանալ, ոչ ներել։ Բարի օր, 5-րդ ալիքի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում օրագիրը, այսօր հայոց ցեղասպանության 104-րդ տարելիցն է։ Ծանոթանանք մամուլի մյուս նորություններին։ Հայոց ցեղասպանության հետևանքների վերացում ասվածը որպես հայության գլխավոր շահ և նպատակ դեռ ձևավորված չէ։ Ցեղասպանության հետևանքների վերացումը դեռ հանրահռչակային մակարդակում է, իսկ հայաստանյան վերջին զարգացումներից մենք տեսնում ենք, որ ցեղասպանության միջազգային ճանաչումը չի դիտվում որպես կարևորագույն հարց, հատկապես մեր ռազմավարության, ազգային շահի ու անվտանգության համատեքստում։ Սա իհարկե մտահոգիչ է, փաստին ասել է ցեղասպանության թանգարան ինստիտուտի նախկին տնօրեն Հայկ Դեմոյանը։ Նրա կարծիքով Հայաստանը թե գիտական, թե քարոշչական առումներով ցեղասպանության հիմնահարցի ուսումնասիրության, հետևանքների վերացման, իրավական հարցերի բարձրացման կենտրոն պետք է լինի։ Ցեղասպանության 100-ամյակի աշխատանքներն ու արդյունքները ըստ նրա կարող էին կապիտալիզացվել այդպիսի օրակարգի ու համատեղ աշխատելու հարթակ ստեղծելու համար, բայց իրականությունն այլ է։ Նշածիս ապացույցը Սփյուռքի նախարարության կարգավիճակն է, երբ պարզվում է, որ այն ոչ միայն Հայաստանին, այլև անգամ Սփյուռքին պետք չէ։ Այս հանգամանքը ցույց է տալիս մեր չակերտավոր ռազմավարական մտածողությունը, ասել է նա։ Հրապարակը գրում է 3 լրացավ Սերժ Սարգսյանի հրաժարականի 1 տարին։ 1 տարի առաջ այսօրը նա հայտարարեց. «Նիկոլը ճիշտ էր, ես սխալ և հեռացավ», անասելի տխրություն պատճառելով իր թիմին, ցնծություն, փողոց դուրս եկած մարդկանց։ 3 ոմանք հիշել էին և որոշել նշել 1-ամյակը։ Մեզ պատմեցին, որ հանրապետության հրապարակում 5-6 ավտոմեքենա հենց հրապարակի ժամին 3-ից 3:30-ի միջակայքում ուժեղ ազդանշաններով մի քանի պտույտ են արել, սակայն մյուս մեքենաների վարորդները չեն մտաբերել, թե ինչու է ազդանշան տալիս շարասյունը, և չեն արձագանքել։ Թերթը հիշեցնում է, որ 1 տարի առաջ, որպես քաղաքացիական անհնազանդության ու հրաժարականի պահանջի նշան, ավտոմեքենաները օրեր շարունակ ազդանշան արձակելով էին երթևեկում Երևանում։ Փաստը գրում է, որ մի շարք ռուսական հեռուստաալիքների հերարցակման, սահմանափակման մասին իմ քայլախմբակցության պատգամավոր Նարինե Թուխիկյանի բարձրացրած հարցը օրեր առաջ այնքան էլ միամիտ չէր հնչել։ Թերթի տեղեկություններով կառավարությունն արդեն իսկ ամենաբարձր մակարդակով ունի ներքին որոշում, որ հանրային թվային մուլտիպլեքսում լուրջ փոփոխություններ կատարվեն, հնարավոր բոլոր օրենսդրական կարգավորումներով հանելով ռուսական պետական հանրային հեռուստաալիքները, որոնք հերարցակվում են Հայաստանի տարածքում։ Դրան կհետևի այն, որ մեր քաղաքացիները հրաժեշտ կտան ORT, Ռոսիա 24, NTV, Կուլտուրա հեռուստաալիքներին։ Ավելի ստույգ, դրանց կարող են հետևել միայն կաբելային փաթեթների բաժանորդները, գրում է Թերթը ու հավելում վարչապետի հետ հանդիպումներից մեկի ժամանակ Եվրամիության դեսպան Պյոտր Սվիտալսկին ակնարկել է, որ Եվրամիության համար այդքան էլ ընդունելի չէ, որ հայ հանրությունը արևմուտքի մասին տեսակետ է կազմում ռուսական հեռուստաալիքների ազդեցությամբ։ Նա նշել է, թե հենց դա է պատճառը, որ մենք Հայաստանում այդքան էլ հեշտությամբ չենք կարողանում հանրային կարծիք ձևավորել և ազդել դրա վրա։ Ըստ Թերթի, ամենաուշը 1 տարի հետո ներկայիս կառավարությունը իր ենթակայության տակ կվերցնի Արտակին Ագիրպրոպը, սակայն մինչև այդ հարկավոր է գտնել այնպիսի լուծումներ, որոնք մի կողմից կարգավոր են դաշտը, մյուս կողմից քաղաքական հետևանք չունենան։ Օրագիրը շարունակվում է, իմ հյուրը այսօր Արտակ Սարգսյանն է, Հոիդա հանրային կապերի գրասենյակի պատասխանատու։ Շնորհակալ եմ պարոն Սարգսյանի հրավերն ընդունելու համար։ Եվ բնականաբար այսօր մեր զրույցը օրվա խորհրդին համահունչ է լինելու, խոսենք ցեղասպանության ճանաչման և դատապարտման գործընթացի մասին։ Ինչ ունենք այսօր ձեր կարծիքով և ինչ պետք է ակնկալենք, մասնավորապես 100-րդ տարելիցից հետո մենք որդեգրեցինք, հիշում ենք և պահանջում ենք սկզբունքը, ինչ ենք պահանջում հիմա աշխարից։
Նախ պետք է փաստել, որ 100-ամյակի միջոցառումներից հետո եւ հարճակագրից հետո համահայկական փոխվեց ըստ էության օրակարգը, չնայած դաշնակցության համար այդ օրակարգը փոխվել էր արդեն 2007 թվականից, երբ որ մենք խնդիր դրեցինք ճանաչումից անցում կատարել հատուցման պահանջատիրությանը։ Դա ենթադրում է, որ միայն միջազգային ճանաչման եւ տարբեր երկրների կողմից ցեղասպանության տարբեր կարգի բանաձևերի ճանաչումից հետո պետք է հաջորդ քայլերը իրականացվեն, եւ դա տրամաբանական է, որովհետեւ ցեղասպանությունը ինքը ըստ էության դրա հետևանքները վերացված չեն, եւ այդ ցեղասպանությունը այսօր ոչ միայն ոչ թե պատմական իրողություն է, այլ ռեալ ազդեցություն ունի հայոց այ ժողովրդի պատմության վրա եւ ազդեցություն է ունեցել, եւ դրա հետևանքների վերացումը դա կանխարգելման կարևորագույն քայլերից մեկն է, եւ 2015 թվականի այդ հրճակագրի հունվարի 29-ին ընդունված հրճակագիրը հենց դա փաստում էր, որ պետք է խոսել ոչ միայն միջազգային ճանաչման մասին, այլ հետևանքների վերացման մասին։ Այո, իրավական գործընթացի մասին էր, եւ ավելին ասեմ, հրճակագրում հենց դա էլ ֆիքսված էր, որ պետք է այսուհետ հայոց պետությունը եւ հայ ժողովուրդը ընդհանրապես խոսի իրավական փաթեթի ձևավորման մասին, եւ այդ իրավական փաթեթի մշակումը դրվեց այդ հրճակագրում եւ կարևորագույն սահմանակի մշակումը։ Արեցինք ինչ որ քայլեր այ 4 տարի անց։ Կարելի է ասել, որ այդ հրճակագրի ընդունումից հետո այն ինչ որ նախատեսված էր հրճակագրով, քայլերը բավականին դանդաղեցին, եւ մենք այսօր ունենք այն արագությունը, այն տեմպը եւ այն արդյունքները, որոնք ցանկալի էր, որ ունենայինք։ Այսինքն պետք էր հայկական ներուժը, ամբողջական այդ ներուժը, մասնագիտական ներուժը, իրավաբանների, պատմաբանների այդ մասնագիտական ներուժը օգտագործեինք եւ կարողանայինք այդ իրավական փաթեթը ձևավորել։ Այսօր ցավոք սրտի մենք չունենք վերջնականացված այդ փաթեթը, իհարկե աշխատանքներ տարբեր ուղություններով իրականացվել են, բայց ակնհայտ է, որ մենք չունենք այդ փաթեթը, եւ ցանկալի կլիներ, որ մենք այդ ուղությամբ ավելի արագ մեր ջանքերը կարողանայինք համախմբել եւ մեր քայլերը արագացնել, որովհետեւ ցեղասպանության ըստ էության միջազգային ճանաչումը, դատապարտումը դա հայ ժողովրդին չի կարող գոհացնել, եւ դրա համար դաշնակցությունը իր հայդատի հանձնախմբերով եւ ամբողջ աշխարհում իր կառույցների միջոցով արդեն աշխատանքներ իրականացնում փոխհատուցման, այդ հատուցման գործընթացը ավելի արագացնելու, ավելի առարկայացնելու համար։ Պարոն Սարգսյան, մենք այսօր ապրում ենք նոր Հայաստանում, գոնե այդպես է ասվում։ Նոր Հայաստանում տեսլականը ինչպիսին է ցեղասպանության ճանաչման, դատապարտման եւ հատուցման գործընթացում։ Դուք տեսնում եք այդ տեսլականը, այն կա թե ոչ, եւ մասնավորապես հայ-թուրքական հարաբերությունների մասով ինչ ունենք։ Մենք գիտենք, որ կառավարության ծրագրում կոնկրետ հայ-թուրքական հարաբերությունների մասով որևէ խոսք չկա, ցեղասպանության ճանաչման հանձնարարության մասին նշված է ծրագրում։ Բարեբախտաբար 2018 թվականի մարտի 1-ին այդ հայ-թուրքական ճարաբաստիկ արձանագրությունները ճանաչվեցին ոչինչ, եւ դրանից հետո ըստ էության կառավարության կողմից դեռևս չի նկատվում որևէ առարկայական քայլ, եւ նույնիսկ այսպես ասեմ, հայեցակարգային մոտեցում ցեղասպանության եւ նաեւ հայ-թուրքական հարաբերությունների առումով, բացի այն, որ մենք պատրաստ ենք հարաբերություններ հաստատել առանց նախապայմանների Թուրքիայի հետ, եւ դա հայտարարվել է ներկայ իշխանությունների կողմից եւ նաեւ վարչապետի կողմից, որ Թուրքիայի հետ հարաբերությունները կարող ենք սկսել, հարաբերություններ հաստատել, դիվանագիտական հարաբերություններ, եւ մնացյալ խնդիրները հետագա քննարկման առարկա կարող են դառնալ։ Ուրեմն տարածքային վեճեր նման հակամարտություններ աշխարհում շատ կան, եւ դա երբեմն խոչընդոտ չէ, որպեսզի մարդիկ կարողանան շփվել, պետությունները շփվել իրար հետ եւ նորմալ հարաբերություններ ունենալ եւ քննարկել այդ հարցերը։ Ըստ էության այդ երկխոսությունը այսօր չկա, եւ ցավալի է, որ հարցադրումը այդպես է դրված՝ Նոր Հայաստանում ինչպիսին է ցեղասպանության հետ կապված մոտեցումները։ Այսօր անկեղծ ասած ես չեմ զգում, որ ներկայ իշխանությունների կողմից քայլեր են իրականացվում, առարկայական քայլեր, եւ պետք է նաեւ տարբերակում չդնել Նոր Հայաստան եւ Հին Հայաստանի, որովհետեւ մենք ունենք պետություն, եւ պետությունը արդեն 2015 թվականին հրճարակագրով սահմանել է այն
ծողը, որի ուղղությամբ պետք է աշխատանքներ իրականացվեն, եւ նաեւ անկախության հռչակագրի մեջ դա ամրագրված, եւ դա մեր պետության ստանձնած պարտավորություններն են, հայ ժողովրդի ուրեմն կարևորագույն քաղաքական եւ պատմական այդ խնդիրները հասնել իրենց տրամաբանական ավարտին, որը ամփոփված է մեկ բառով՝ հատուցում, եւ դա չի վերաբերում միայն նյութական հատուցման մասին, դա նաեւ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնումն է, խոսքը Վիլսոնյան իրավար վճռի մասին է, որ մենք գիտենք Քեմալ Բոլշևիկյան այդ պայմանագրերով հասնային ձախողվեցին, իրականություն չդարձան, բայց այդ իրավարար վճիռը ըստ էության միջազգային իրավունքի տեսանկյունից այսօր ուժի մեջ է, եւ մենք պետք է այդ փաթեթը ամբողջությամբ մեջ նայեն, որովհետեւ նորից եմ կրկնում, մենք ունեցանք ոչ միայն մարսկային կորուստներ, այլ հայնազրկում ունեցանք մշակութային, այսպես ժառանգության կորուստ, եւ ունեցանք հոգեբանական մեծ տրավմա ըստ էության, եւ այս ամենի փոխհատուցումը եւ ամբողջականության մեջ նայել եւ այդ խնդիրը լուծելն է, որ կանգնած է մեր ողջ ժողովրդի առջև։ Հասկանալի է։ Պարոն Սարգսյան, եւ այսօր նոր իշխանություններին տարբեր շրջանակներ, փորձագիտական, նաև քաղաքական շատ են քննադատում այն բանի համար եւ նկատում են այդ բաց թողումը, որ միջազգային հարթակներում, տարբեր ամբիոններում ցեղասպանության հարցին անդրադարձ չկար, այնինչ նախկինում առիթը մշտապես օգտագործվում էր եւ ցեղասպանության խնդրի մասին Հայաստանի իշխանությունները բարձրաձայնում էին։ Վերջին ելույթը վարչապետի ԵԽԽՎ ամբիոնից էր եւ մենք լսեցինք, որ կրկին անդրադարձ չկար այս հարցին։ Ձեր կարծիքով ինչու՞մն է խնդիրը, ինչու այս հարցը կարծես թե երկրորդ պլան է մղվել։ Իհարկե այդ հարցը կարող եք իրենց ուղղել, թե ինչու են երկրորդ պլան մղել, բայց ես համոզված եմ, որ առաջկայում այդ անդրադարձները պետք է լինեն եւ կլինեն, եւ ցանկալի է, որ ամբողջ աշխարհը անդրադառնում է ապրիլի 24-ի նախորիակին այդ ցեղասպանության խնդրին, եւ մեր կառավարությունը եւ կառավարության գոնե անդամները, որոնք ստանձնել են Հայաստանի պետականության ղեկը, չեն անդրադառնում այդ խնդրին։ Ես չեմ կարող ասել, թե ինչու չեն անդրադառնում, կարող եմ եզրակացնել, որ դեռևս այդ խնդրի հետ կապված, այսպես հայեցակարգային մոտեցումը ձևավորված չէ կառավարության մոտ, եւ նրանք ավելի շատ, եւ դա ընդ որում ոչ միայն ցեղասպանության խնդրի հետ է կապված, այլ տարբեր ոլորտներում եւս նկատվում են, որ դեռևս որոնումների մեջ է այսօրվա Հայաստանի Հանրապետության կառավարությունը, եւ ես ուղղակի մտածում եմ, որ սա հերթական այդ խարխապանքի արդյունքներից է։ Որովհետև օրինակ Արցախի հարցի հետ կապված վերջին վարչապետի վերջին ուրեմն հայտարարությունները, որ մենք դեռևս չունենք հայեցակարգային մոտեցումներ եւ այլն եւ այլն, դա եւս ենթադրում է, որ դեռևս կարելի ասել ոչ բոլոր հարցերն է Հայաստանի ներքա կառավարությունը մարսել։ Եվ պարոն Սարգսյան, երեք կայացավ ավանդական ջահերով երթը, մեր երիտասարդները կրկին քայլեցին դեպի ծիծեռնակաբերդ, տարբեր քննարկումներ էին ընթանում մինչև այս ցանցերում, հիմնականում ակտիվիստները նշում էին, որ նոր Հայաստանում ջահերով երթը ում է պետք, նման քննարկումներ էլ եղան, այսինքն այնքան էլ չէր կարևորվում այդ ավանդական դարձած միջոցառման նշանակությունը, ձեր կարծիքով այդպես է թե ոչ, եւ ընդհանրապես տպավորությունն է այնպիսին, որ գոնե այս օրերին ցեղասպանության տարելիցը ստվերվեց քաղաքացու օրվա այդ նորություններով, լրահոսով, որովհետեւ վերջին օրերի մամուլը, լրահոսը, երբ մենք թերթում ենք, ցեղասպանության խնդրին շատ քիչ անդրադարձեր կան, եթե կան։ Ես խնդրում եմ, որ թերթեք դաշնակցության ես փյուրքի մամուլը, դուք այնտեղ կգտնեք բազմաթիվ հոդվածներ, բազմաթիվ անդրադարձներ դրան, ես վերաբերում եմ հայաստանյան մամուլին, ես ցավում եմ, որ նախ նման մոտեցում կա ջայերով երթի հետ կապված, որովհետև սա պայքարի, մեր երիտասարդության պայքարի կարևորագույն միջոցառումներից մեկն է։ Եթե դուք ասեք, իսկ ինչ են առաջարկում այդ ջայերով երթի փոխարեն, ինչ միջոցառումներ պետք է ոգեկոչվեն եւ պայքարի այդպես ջահվառեն մեր երիտասարդության սրտերում, ես կասեմ, թե ինչպիսի փոփոխություն է տեղի ունեցել։ Ես միայն տեսնում եմ մերժում նախկին այսպես միջոցառումների, տեսնում եմ
որոշակի արժեքային փոփոխություններ, երբ որ մենք պատերազմի մեջ գտնվելով, հա, փորձում ենք փամփուշներից զարդեր պատրաստել եւ ոչ թե զարդերից փամփուշներ, այդ տրամաբանական շարունակությունն եմ տեսնում։ Մենք միշտ նման իրավիճակներում, երբ որ ժողովուրդը այս ժողովուրդը գտնվել է վատ վիճակի մեջ, մեր կանայք միշտ իրենց զարդերը զոհաբերել են, որպեսզի փամփուշներ կրեն, փամփուշներ գնեն։ Եվ ես այդ խաղաղասիրությունը շատ կարևոր է, բայց պատերազմական երկրի իրավիճակում գտնվող երկրի համար շատ կարևոր է միշտ ժողովրդի պայքարի ոգին բարձր պահել։ Եվ ջայրով տեղի ունեցած երթը 1999 թվականից տեղի ունենում այդ երթը եւ դրա կազմակերպում են դաշնակցության երիտասարդական եւ ուսանողական միությունները, դա այդ պայքարի ջահը միշտ վառ պահելն է եւ հատուցման խնդիրը միշտ վառ պահելն է մեր սերունդների մեջ։ Եվ կարծում եմ շատ կարևոր միջոցառում էր դա, եւ կարևոր է եղել նաեւ նախորդ շրջաններում, որովհետեւ դա միայն կուսակցական դաշնակցության միջոցառում չէ, այստեղ միավորում է մեր հանրության տարբեր շերտերը, եւ դա եւս մեկ կարևոր ազդակ է, որ ժողովուրդը պատրաստ է եւ ժողովուրդը պետք է պայքարի իրավունքների համար եւ հասնի մինչեւ վերջ, մինչեւ որ ոչ մի միջազգային հանրությունը, այլ Թուրքիան ինքը կճանաչի, կզղջա եւ կփոխհատուցի հայ ժողովրդին պատճառած ողջ վնասները։ Եվ Հայաստան-Սփյուռք փոխգործակցությանն անդրադառնանք, մասնավորապես նաև ցեղասպանության ճանաչման գործընթացն առաջ մղելու և ձեր նշած հատուցումն առաջ մղելու տեսանկյունից, բայց այս հարցից խոսենք մամուլի նորություններին ծանոթանալուց հետո։ Փաստի տեղեկություններով իշխանությունում գործող այսպես կոչված սորոսական թևը պատրաստվում է վրեժ լուծել վարչապետի հավատարիմ թիմակիցներից Դավիթ Սանասարյանի շուրջ ստեղծված սկանդալի պատճառով, քանի որ Նիկոլ Փաշինյանի մյուս թիմակիցները Սանասարյանի գործով տարբեր կերպ հայտարարում են, թե գործընթացում ոչ մի շինծու և արհեստական օրակարգ չկա և ամեն ինչ օրենքին համապատասխան է։ Ուստի սորոսական բլոկը որոշել է տեղեկատվական ու կոմպրոմատային գրոհներ կազմակերպելու ամեն կերպ թուլացնել մյուս թևին ժերթվա սարքել։ Խոսքը թե մի քանի պատգամավորների, թե գործադիրի որոշ ներկայացուցիչների մասին է։ Թերթի աղբյուրի փոխանցմամբ օրենսդիրից նրանց թիրախում են Ալեն Սիմոնյանը, ով քաղաքական դաշտում առանցքային ֆիգուր է դարձել, և Փաշինյանի աներձակ պատգամավոր Ռաչիա Հակոբյանը, սակայն ըստ նույն աղբյուրի ցուցակը այս երկուսով չի սահմանափակվի։ Հրապարակը գրում է, որ երեք տեղեկացրել էինք ՊՎՑ պետի պաշտոնում Դավիթ Սանասարյանին փոխարինել է նրա երեք տեղակալներից Ալբերտ Աբգարյանը, ով կառավարչական օրենքի պահանջով նրան փոխարինում է որպես առավելի երկար պաշտոնավարող տեղակալ, աշխատում է 2018-ի մայիսից։ Այս կարգը գործում է, եթե հիմնարկի ղեկավարը առաջին տեղակալ չունի, սակայն վարչապետի աշխատակազմի ղեկավար Էդուարդ Աղաջանյանը դեմ է եղել, որ Աբգարյանը փոխարինի Սանասարյանին, և փորձել է ՊՎՑ-պետի ժամանակավոր պաշտոնակատար նշանակել մյուս տեղակալին, Արգիշտի Քյարամյանին, ում ապրիլի 10-ին ինքն է նշանակել։ Ըստ թերթի, Փաշինյանը հակված չի եղել այդ նշանակումն անել, քանի որ Քյարամյանի եկամուտների հայտարարագիրը դրան չի տրամադրել, ու թեև Աբգարյանը պաշտոնապես արդեն փոխարինում է Սանասարյանին, Աղաջանյանի անունից զանգել ու նրան առաջարկել են կամովին դիմում գրել ու հրաժարվել։ Ըստ թերթի լուրերի, Աղաջանյանի աշխատանքից վարչապետը դժգոհ է, որքան էլ կառավարությունից հերքեն։ Առաջիկա օրերին Աղաջանյանը արձակուրդ կգնա։ Իրավունքին հասած արժանահավատ տեղեկություններով առաջիկա օրերին Մուրացանի հոսպիտալի պետ կնշանակվի Սիսիանի հոսպիտալի պետ Կարեն Գրիգորյանը, ըստ թերթի նա բավականին կարճ աշխատանքային փորձ ունի և որքան էլ տարօրինակ է, հոսպիտալի պետի պաշտոնում նշանակվելու համար պարտադիր պայման փորձաքնության իմացությանը չի բավարարում, բայց շրջանառվող լուրերի համաձայն նրա համար այնպիսի բարձրաստիճան պաշտոնյա է բարեխոսել, որ անգամ այդ պարտադիր կետիչ իմացությունը վրա աչք են փակել, գրում է թերթը, հավելելով, որ պաշտպանության նախարարության ռազմաբժշկական վարչության պետ Գայան Հովանիսյանը այս օրերին արձակուրդում է ու ըստ շրջանառվող լուրերի արձակուրդից այլևս չի վերադառնա իր պաշտոնին։ Օրագիրը շարունակվում է, պարոն Սարգսյան, անդրադառնանք Հայաստան-Սփյուռք համագործակցությանը
Ինչպես է պատկերացնում դաշնակցությունը, դաշնակցության հայ դատի գրասենյակը, ցեղասպանության ճանաչման գործում այս պրոցեսը։ Արդեն երկար տարիներ է, ինչ դաշնակցությունը եւ իր կառույցները, մասնարարապես հայ դատի գրասենյակները եւ հանձնախմբերը տարբեր երկրներում ջանքեր չեն խնայում, որպեսզի ցեղասպանության խնդիրը միշտ արծարծեն տվյալ պետություններում եւ միջազգային հարթակներում։ Եվ արդյունքը այն է, որ արդեն բազմաթիվ երկրներ եւ նաեւ միջազգային կազմակերպություններ ճանաչել են տարբեր մակարդակներում եւ իրանց խորհրդարանների, այսպես օրինակ Զիլ մարմինների եւ կառավարությունների մակարդակներում եւ նաեւ համայնքային մակարդակներում ցեղասպանությունը ճանաչվել է, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից, այո, մեկ նահանգի մնացել, որպեսզի ճանաչեն։ Դա կարեւոր ուրեմն քայլը միջազգային հարթակներում միշտ այդ խնդիրը պահելու եւ այդ խնդիրը մոռացության չտալու եւ նաեւ առաջ հետագա քայլերի համար նպաստավոր պայմաններ ստեղծելու համար, որովհետեւ որպեսզի մենք կարողանանք այդ իրավական փաթեթը քայլեցնել, այսպես առաջ մղել, որը պետք է մշակվի անպայման, մենք պետք է ունենանք միջազգային դրական միջավայր այս ամեն ինչին։ Վերջին հաշվով մենք ունենք երկու ճանապարհ, կամ Թուրքիան ինքը ճանաչում է իր կատարած ոճիրը եւ փոխհատուցումը, այսինքն ինքը ստանձնում է այդ պարտավորությունները, ինչպես Գերմանիան հրյաների հանդեպ, եւ երկրորդ տարբերակն այն է, որ Թուրքիան շարունակում է այդ մերժողական քաղաքականությունը եւ միջազգային, ուրեմն ճնշման եւ միջազգային դատարանների միջոցով են Թուրքիային պարտավորեցնում, որպեսզի նա ստանձնի այդ փոխհատուցման, այդ հատուցման, ուրեմն քայլ այդ հանգամանքները ստանձնի։ Եվ այդ առումով սա ճանաչումը ըստ էության Թուրքիայի վրա ճնշման գործիքներից մեկն է, բայց նորից եմ կրկնում, դա ընդամենը կարևորագույն քայլերից մեկն է։ Մենք որպես ժողովուրդ, որպես ցեղասպանված ժողովուրդ, որը այսօրվա հետևանքները այսօր ցեղասպանության ամեն օր մենք սկզբում ենք հենց Հայաստան-Սփյուռք այս հարաբերությունների հարցում, դա շատ կարևոր է, որովհետև ինչ տեղի ունեցա, մենք հայնազրկվեցինք եւ մեր ժողովուրդը ըստ էության ծրվեց աշխարհով մեկ եւ մեր բնականոն զարգացման ընթացքը ըստ էության խաթարվել է։ Խաթարվել է, որովհետեւ մենք մեկ միաձուլ տարածքում, մեր հայրենիքում ենք ապրում եւ այսօր ունենք 7 միլիոնանոց Սփյուռք եւ ընդամենը 3 միլիոն հայերեն բնակում են իրենց բուն հայրենիքում, եւ այս սեպ, այս բաժանումը ըստ էության դա ամենամեծ խոչընդոտն է մեր հետագա զարգացման։ Դրա համար մենք ինչքան կարողանանք պետք է Հայաստանի եւ Սփյուռքի միջև այդ կապերը, այդ կամուրջները սերտենք, որովհետեւ մեր տեսլականը, մենք մեկ ժողովուրդ ենք եւ պետք է մեր զարգացման կարևորագույն խնդիրների վերաբերյալ ունենանք միասնական տեսլական, միասնական ճանաչում։ Այդ ամենը իրականացնելու համար, պարոն Սարգսյան, ինչ որ նոր մոդել է պետք հարաբերությունների կառուցման, որովհետեւ վարչապետը մշտապես խոսում է Սփյուռքի հետ հարաբերությունները նոր մակարդակ դնելու, այսինքն այնպես չլինի, որ Հայաստանը միայն պահանջատեր է, եթե ավելի լայն համատեքստում նայենք, հրավիրում է Սփյուռքյան գործարարներին Հայաստան, բայց մյուս կողմից նաև օրինակ Սփյուռքի նախարարությունը օպտիմալացվեց, ունենալու ենք վարչապետին կից Սփյուռքի հարցերով հանձնակատար, այսինքն փնտրտուքի մեջ ենք դեռ, ինչպես ասացիք, տեսլականի հարցով, թե արդեն որոշակի է ինչպիսին են լինելու Հայաստան-Սփյուռք հարաբերությունները այս նոր փոփոխված իրողությունների պայմաններում։ Տեսեք, Հայաստանի Հանրապետությունը բարբերաբար տարբեր մակարդակներում անդրադառնում է Հայաստան-Սփյուռք հարաբերություններին, եւ այդ նախորդ շրջանում ըստ էության Սփյուռքի նախարարության կյանքի կոչելով դա նոր մակարդակի բարձրացրեց, ասինքն ինստիտուցիոնալ նոր մակարդակ էր դա, եւ դա խոսում էր, որ պետությունը չափազանց կարեւորում է Սփյուռքի հետ հարաբերությունները եւ այդ կամուրջները եւ այդ ծրագրերը, որ պետք է իրականանային եւ որոշ առումով իրականացվեցին, եւ պետք էր խոսել դրա զարգացման մասին, այլ ոչ թե քննադատվել միայն դրա չկատարված մասը, եւ դա պատճառ դառնալ, որպեսզի Սփյուռքի նախարարությունը ըստ էության փակվեր, պետք է մտածել, թե ինչպիսի սխալներ են տեղի ունեցել, եւ այդ սխալները շտկելու ճանապարհով, նոր ծրագրեր ներդնելու ճանապարհով առաջ գնանք։ Կուսակցության կարծիքով, դաշնակցության կարծիքով շատ դժվար է լինելու, երբ որ այդ ամբողջ համակարգը մեկ նախարարություն փոխարինվի
մեկ անձով կամ մի փոքր գրասենյակը, որ պետք է կարողանա այդ ամբողջ ծրագրերը իրականացնել։ Եվ երկրորդ քայլը, որ պետությունը նախաձեռնում էր, դա Սփյուռքի ներկայացնող կառույցի այդ համակարգի ձևավորման մասին էր։ Վերջինաշվով Սփյուռքը ինքը միատար չէ, տարբեր երկրներում, տարբեր համայնքներում տարբեր իրավիճակներ են, տարբեր շերտեր են, և այդ ավանդական Սփյուռքը այսօր համալրվել է նաև Հայաստանից նոր արտագաղթյալներով, որոնք նոր իրավիճակ են նաև ստեղծել, որովհետև դժվար է տեղի ունենում ինտեգրման պրոցեսը, և մենք այստեղ ունենք հայապահպանության լուրջ խնդիրներ, այսինքն ինչքան Հայաստանի հետ կապերը սերտացվեն, և Սփյուռքի ներկայացվածությունը ինչքան տարբերությունով լայն լինի հայաստանյան կյանքին, և ընդհակառակը Հայաստանը որպես պետականություն ներկայացված լինի Սփյուռքում, այնքան մեր ուրեմն համագործակցությունը կկայանա։ Ցավոք սրտի, այսօր Սփյուռքի հետ հարաբերությունների այդ կառույցի, այդ ներկայացուցչական կառույցի վերաբերյալ խոսակցությունները կան, Հայաստան-Սփյուռք վերջին համաժողովի ժամանակ ևս դա կարևորագույն խնդիրներից մեկն էր, սակայն դրա մեխանիզմների խնդիրը դեռևս վերջնական չի կարելի համարել, որովհետև տարբեր մոտեցումներ կան, ինչպիսին պետք է Սփյուռքը ներկայացվի վերջինաշվով Սփյուռքում, կան բազմաթիվ կազմակերպություններ, որոնք ունեն տարբեր կշիռներ, տարբեր ներկայացվածություն, տարբեր ազդեցություն, արդյոք այդ կազմակերպությունները պետք է ներկայացված լինեն, թե որոշակի ինտերակտիվ մեխանիզմ պետք է ձևավորվի, և այդ ներկայացուցչական մարմինը ձևավորվի։ Վերջին աշխով Սփյուռքը ներկայացնող կառույցներն էլ միատար չեն, և նույն մոտեցումները չունեն, չնայած վերջին տարիներին բավականին համագործակցություն կա, և օրինակ ցեղասպանության հետ կապված այս օրերին, հիշատակման ոգեկոչման օրերին Սփյուռքի տարբեր կազմակերպություններ համախմբում են, համատեղ են այդ միջոցառումները իրականացնում, և ընդհանրապես տարբեր խնդիրների շուրջ, լոբիստական աշխատանքների, Արցախի հետ կապված աշխատանքների շուրջ բավականին համախմբում կա, հատկապես ավանդական Սփյուռքի այդ կազմակերպություններում։ Եվ շատ ցանկալի է, որ առաջիկայում մեր պետությունը իր առջև խնդիր դնի այս Սփյուռքի հետ, իրոք մեր փոխհարաբերությունները ինչ մոդելով պետք է տեղի ունենա, և միայն այդ գործարաններին հրավիրելով, և մեկ, երկու կամ թեկուզ մի քանի տասնյակ ծրագրեր իրականացնելով, որոնք երկար ժամանակի մեջ կարող են նույնիսկ այսպես չքայլեն, հա, դա հարցի լուծում չէ, դա պետք է լինի համակարգային, և պետք է լինի ռազմավարական հեռանկարային։ Տեսնում եք դուք մոտեցումը պետության իշխանությունների կողմից այդ սոսնձող առաքելությունը ստանձնելու։ Խոսքերի մակարդակով այս պայդրությամբ կա, և կարևորությունը Սփյուռքի, և դա նաև այդ ժողովրդային շարժման ընթացքում բազմաթիվ անգամ շեշտվել է, գոնե վարչապետի կողմից դա շեշտվել է, և բազմից շեշտում է նաև նախագահի կողմից, և դա ողջունել է, որ այդ ձգտումը, այդ ցանկությունը կա, բայց դա, ինչպես ասում են, գործի դեռ սկիզբն է, և մենք հուսով ենք առաջկայում առիթ կունենանք տեսնելու առարկայական քայլեր, բայց ինչպես ասում են, գործերը ավելի խոսուն են ծրագրերի մասին, երբ որ մենք տեսնում ենք մեկ քայլ առաջ, երկու քայլ հետ, դա արդեն դրական միտումների մասին չի խոսում, խոսքը մասնավորապես Սփյուռքի նախարարության մասին։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, մեզ հատկացված եթերաժամը սպառվեց, ես հաղորդումը եզրափակեմ մի նորություն ընթերցելով հրապարակ օրաթերթից։ Հրապարակը գրում է ապրիլի 27-ին քաղաքացու օրվան հայրենի իշխանությունը պատրաստվում է ամբողջ ուժով։ Այդ օրը կնշվի ողջ հանրապետությունում, պատգամավորներին էլ բաժանել են մարզերի վրա։ Նրանք խումբ-խումբ կլինեն տարբեր մարզերում։ Ֆեյսբուքում այդ օրվա կապակցությամբ արդեն էջեր են բացվել, որոնք իրազեկում են, թե որ մարզում ինչ միջոցառում են նախատեսվում։ Օրինակ, Հայաստանի Հանրապետության քաղաքացու օր Սյունիքի մարզ, քաղաքացու օր Շիրակի մարս, և այլն կարդում ենք հրապարակում։ Օրագրին այսօր այսպիսին էր, սպասեք մեզ վաղը 5-րդ ալիքի ուղիղ եթերում առավոտյան 11-ին։